մարդը ասեց այդ վիդեոն։ Բաց տեղն ա, սրանք խուլիգաներ են, ոստիկանություն եմ գնում, գլուխս պտտվում ա։ Հարձակվել են, սրանք խուլիգանի թալանչի պիղծ իշխանությունը, թաղապետը։ Ժողովուրդ, հիվանդանոց ենք գնում։ Ես պետք է ասեմ ուրա։ Ձերբակ։ Այո, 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 նոր Հայաստանում տուժողը դրա համար էլ այս անում։ Խաբում, այսպես շինթույլտվություններ են։ Այսինքն կարող է վերջում պարզվի դուք եք մեղավոր ձեր Չեն բացառում։ 24 News-ի հարգելի հետևորդներ։ Այո։ Գիտեք, դուք հիմա ձերբակալված եք։ Ինչ հոդվածով է, պարոն Եփրիկյան։ Բարձրացեք, Ինչ հոդվածով է մեղավոր։ Խուլիգանություն կատարելու Իսկ թաղապետը ձերբակալված չէ, նա ասաց սոված եմ, գնում եմ հաց ուտելու։ Թաղապետին ծեծելու Ասել, նորմալ է, էլ ակնհայտ ծագած կասկածով ոչ մի բան չեն անելու։